մենք արտահայտում ենք մեր տեսակետը, մենք արտահայտում ենք մեր վրտովմունքը, մենք ներկայացնում ենք մեր պահանջը, ու այսօր, քանի որ Հայաստանի Հանրապետությունում հասարակ քաղաքացին անհատը ունի որպես անձ ունի բարձրագույն իշխանություն, ինքը համարվում է բարձրագույն իշխանություն, այսինքն շատ է կարևորվում այսօր նաև հենց ժողովրդի կարծիքը ու ժողովրդի խոսքը, ոչ թե օրենքի առումով, այլ որպես հասարակության պահանջ, այսինքն ես որպես հասարակական կազմակերպության ղեկավար, ես ներկայացնում եմ իմ դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ, իսկ եթե որ Մամվել Գրիգորյանը գտնվում է ազատության մեջ, ինչ որ գրավի դիմաց, սակայն հաշվի ենք առնում նրա կատարածը, սա մեզ համար ընդունելի չի, այսինքն չենք տեսնում այնպիսի օրենքի պրոցես, որը թույլ տա նմանատիպ, եթե ինչ-որ մեկը կա, որ մինչև հիմա ես ուսումնասիրել եմ, և չեմ տեսել, որ օրենքով որևիցե մեկը հիմնավորի, որ այս սրա համար կարա ինքը ազատության մեջ լինի։ Պատինա մեղքը հիմնավորվել է։ Մեղքը հիմնավորվել է, ապա հիմնավորվել է մեր մոտ, իսկ օրենքով ես չգիտեմ։ Իմ մոտ մեղքը հիմնավորվել է տեսագրություններով, իմ մոտ մեղքը հիմնավորվել է այնքանով, որ ես ինձ ներկայացվել է նմանատիպ փաստեր։ Այսինքն հիմա եթե այդ ամեն ինչից հետո ինչ-որ 25,000 դոլար կլինի գրավը և ինչքան ուզում է լինի, ես ինձ չի գողացնում, ինձ չի հետաքրքրում, ընդհանրապես այդ գրավը։ Ձեր փաստերը ներկայացրել է, դուք ունեք որոշակի փաստեր, որը դատավարության ժամանակ օգտակար չէ, այսինքն դա ձեր սեփական փաստը։ Չէ, փաստերը հանրային ձևում ներկայացվել է այն ժամանակ, երբ որ ներկայացվել է ժողովուրդն էլ։ Շատ լուրջ ենք տրամադրված, մենք պատրաստվել ենք մենք դուրս գանք կողոց և կոչեր անենք, որպեսզի մեզ միանան մեր ժողովրդին արտարության վերականգնման համար, որովհետև մենք արտարության պայքարը սկսել ենք դեռևս ապրիլյան պատերազմի օրերից, հեղափոխությունով սկսած, ու չենք պատրաստվում որևիցե մի պահ հետ կանգնել մեր սկսած քայլերին, և մեր պահանջը հստակ է, ու մենք կոչ ենք անում, որպեսզի այս հարցը վարկյան իսկ շուտ լուծում ստանա, որովհետև լինելով մեր ժողովրդի, մեր քաղաքացիների միջև, մենք շատ լավ տեսնում ենք ինչպիսի հիասթափություն կա մարդկանց մեջ, ու այն նամանավատ պատկերացրեք այն ծնողներին, ովքեր որ որդի են կորցրել այդ առաջնակցությունը, ովքեր որ գիտեն, որ դա գնալու է հասնի իր զինվորին, ու սա նորից եմ կրկնում, խիստ վիրավորական է, ու սա այս հարցով պիտի զբաղվեն բոլորը, բոլոր այն մարդիկ, ովքեր վերցրել են այդ պատասխանատվությունը, չգիտեմ դատավորը ում նշանակածն է եղել, ինչքանով է պատասխանատու, ինչքանով պատասխանատու չի, այս հարցերով թող զբաղվեն համապատասխան մարդիկ, և սա անբարոյական վերաբերմունք է բոլոր այն արժանապատիվ հայերի նկատմամբ, ովքեր որ իրոք այս երկրի, այս պետության համար մտահոգ են և սրտացավ են։ Այն մարդով ողնարարել է հայոց ազգը, հայկական բանակը չպետք է մեկ րոպե ավել գտնելու ազատության մեջ, թեկուզ գրավի դիմաց։ Հիշելով այն տղաներին, ովքեր ու մենք կորցրել ենք քարյա պատերազմի ժամանակ, միակ մեղավորությունը իրա մեղավորություն է դա։ Օրինակ, Էրեմը, Ռոբերտ Աբաջյանին, որ գիտեք ես իրա մասին ճիշտ ասած ուշ եմ ավելի իմացել, դեռ հոսպիտալում է, երբ միամիտ տեսա նրա նկարը Արցախյան հերոսների մեջ, և իմ մեջ հարց ծագեց, ինչի համար նա ապրել ազգային հերոս, այսինքն ավելի շատ վախ էր մտքումս, հանկարծ մահացած չլի, ճանաչել եմ լավ, տատիկերի Անահիտը Ռոբերտյանից դասը տվել, ու երբ որ ես զանգեցի ու ճշտեցի, որ ահենց ապրենք հարյուր ժամանակ, ինքը ինչ հայր ու ինչի համար է ազգային հերոսի ոչում ստացել, առաջինը այն մտքովս անցա, որ ավելի լավ կլիներ հիմա ազգային հերոսը սպասարակ չլիներ, բայց մեր կողքին լիներ, իա ծնողների կողքին լիներ, առազատների համար իր կուզեի ոչ տեսնում։ Իհարկե, առազատները հաստատ չէին ուզեն այդ հերոսի կոչում, բայց ինձ կողքին լիներ հիաստավան։ Մենք էլ նույնպես, ոչ մի զով մենք չենք ուզեցել։ Այսի ձեր կարծիքը կապված մանրուկեն որ։ Գիտեք ոնց հեռվից է կա, ես նկատի ունեմ, երբ որ փամփուշները վերջացան պոստով, այնքը դրա մրգրան է պայթացրեց, իսկ փամփուշները ինչի վերջացան, որովհետև ճանապարհին նա ստեղ չէր ասել։
Ձեր խնդիրները լուծվեցին որոշակի դիտանձիները մեր։ Մեր խնդիրները ընթացքի մեջ, հա, այդ բանի նախարարության հայտարարությունն ա եղել ինդիվիդուալների հետ կապված, ու մենք էլ համբերատար, քանի որ ասում են նորա կառավարությունը, նորա իշխանությունը, սպասում են։ Տալիս ենք այս հնարավորությունը, որ հետո մեզ չասեն մեր ժամանակը չի բավարար։ Այսինքն որոշակի առումով քայլեր կան արված արդեն։ Ուշադրություն կա։ Կան ուղղակի այստեղ խնդիրը մի ուրիշ տեղա, որ այո, վերևի օղակներ ինչ որ միտեղ քարկադրում են, խնդիրը հասնում է, ես էլ եմ ասում, այսօր ծնողը ինձ զանգել է, ասում է, ձեր տված ցուցակը տեղ հասել է, իրաց տեղեկացրել են, բայց կոնկրետ գործողություն չի եղել էսա։ Այսինքն լավ չեն ընկալում երկևի օղակները ու լավ չեն կատարում այն աշխատանքները, որը որ վերևից օրինակ ժողովրդի կողմից փոխացվում է։